Շնորհակալություն, հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի գործընկերներ. Ինձ համար այնպես չի, որ նպատակա միշտ գալ էստեղից ելույթ ունենալ է, կամ ընդհանրապես ելույթ ունենալ է, բայց հարցեր կան, որոնք ահագին ենթահարցեր են առաջացնում, ահագին հարցեր են առաջացնում, որոնք ուղղակի մի ելույթով փորձում եմ ես ինքս ամփոփել, որ ինքս էլ փորձեմ գտնեմ տրամաբանությունը, հարցերի պատասխանը, որովհետև ստեղ չեմ գտնում այդ հարցերի պատասխանը, և ընդհանրապես միջև ստեղ էլ հնարավորություն չի եղել գտնելու։ Շատ կարճ կլինեմ, քանի որ 5 րոպեվա մեջ պետք է տեղավորվեմ, նորից պետք է ֆիքսեմ, որ այո, իրավական կարող է, այո, հուշեցին, որ նաև որ խնդիր չկա, իրավական տեսանկյունից այս հանձնաժողով են հազարում, նույն հաջողությամբ կարող ենք ոլորտի հետ կապ չունեցող հարցեր, չգիտեմ, կայանատեղի հարցը ուղարկել բան, կրթության մշակույթի հանձնաժողով, հետո ասենք իրավական արգելք չկա, հնարավոր է այդպես, բայց որակը էապես քննարկման կտուժի, և արդյունքը ևս կտուժի այս տեսանկյունից, կարծում եմ դա ակնհայտ է։ Ես նորից պնդում եմ, որ անտեսվել է իրավական հանձնաժողովը, գուցե այն դառը փորձը ունենալով այդ նախագծերի ճանապարհի հետ կապված։ Հաջորդը, գաղտնիք չի լինի, որ ասեմ, բավականին շատ նախագծեր են մի նախագծի մեջ, որը ուղղակի անթույլատրելի է ցանկացած ոլորտի հետ կապված, այստեղ արդեն իմ գործընկերներից կարծիք հնչեց, որ կան առանձին նախագծեր, կան առանձին մարզադպրոցներ, որոնց հետ կապված փոփոխությունները այո ընդունելու են, բայց այս ընդհանուր փաթեթի մեջ ստիպած է մարդը լինելու դեմ քվեարկել։ 34 նախագիծ է եկել, ինչքան էլ որ ասենք մի նախագիծ ասա, 34 փոփոխություն խոշոր, որը ենթադրում է լիքը այլ փոփոխություններ, և ընդհանրապես ես կարծում նման խոշոր փոփոխությունները անելու ժամանակ առնվազն բաժինը պետք է այստեղ լինի, բաժնի ղեկավարի վարչության նորանշանակ ղեկավարի գլխավորությամբ, ոլորտի ճակատագիրն է լուծվում։ Ես հիմա որ թվարկեմ, կտեսնեք, որ իսկապես ոլորտի ճակատագիրն է որոշում, կամ ընդհանրապես խաչակ հաշվում դրա վրա, նայած ոնց կքվեարկենք։ Ասում եք, որ բյուջեում որևէ նախատեսում, այսինքն տնտեսումներ են նույնիսկ լինելու, իհարկե եթե բոլոր մարզադպրոցները փակենք, էլ ավելի մեծ տնտեսումներ կլինեն, բայց ես ասեմ, որ փոփոխության առումով առնվազն պետ ռեգիստրում վճարումներ պետք առնեն ոչ պակաս, քան 100,000-ի կարգի, կարող է մի քիչ այս կոմ այն կոմ շփոթեմ թվի հետ կապված, այսինքն ոչ միայն տնտեսումներ են լինելու, այլ այստեղ խնդիրներ կան, և այդտեղ անվանման հետ կապված այդ ցուցանակներն ու մի շարք այլ խնդիրներ, որոնք իդեպ ես նաև լսում եմ այս ընթացքում, մինչև նախագիծը գալը, պարոն քաղաքապետ, Երևան համայնքի մարզադպրոցների տնօրեններից, մարդիկ ասում են, ինչի՞ մեր հետ չեն խոսում, նամակ էին պատրաստել, ես կարծեմ ուղարկել են ձեզ այդ նամակը, նամակ են պատրաստել, ինչու չենք մեր հետ քննարկում, այո, կարող ենք ասել շահագրգիր այն տեսանկյունից, որ այս նախագծերը չլինեն, բայց այնուամենայնիվ այդ մարդկանց հետ մասնագիտական քննարկում է պետք անել, եթե այդքան արժեքավոր փոփոխություն է, պետք է գլուխները մտցնել մարդկանց նույնիսկ, ովքեր որ վարման են անում այստեղ, ցույց տալ, որ սա ամենայն դեպս այն նախագծերն է, որոնք որ ոլորտը փոխելու են, բայց ես վստահ ասում եմ, որ մարդիկ ասում են նաև լավ առաջատար մարզադպրոցի տնօրեններից, տնօրենները, ովքեր որ առաջատար են և արդյունք են ցույց տալիս, մարդիկ ասում են, մեր հետ չեն քննարկել, բա ում հետ են հետևաբար քննարկել, այստեղ էլ հարց հնչեց, պատասխան չեղավ, ում հետ ենք քննարկել, չնայած որ ժամկետ նշեցիք, այս ժամկետում այո, եկել է 2 ամիս առաջ, հետո դուրս է եկել, այս ընթացքում ինչ ա եղել։ Նախագիծը, պարոն Անտոյան, որ ասում եք տեսլականը, տեսլականի տակ ստորագրել եք դուք, ես այն անգամ էլ ասեցի, դա ձեր տեսլականն է, դա չի կարելի ասել քաղաքի տեսլականն է, ես շարունակում եմ պնդել, որ քաղաքը չունի սպորտի զարգացման տեսլական, որը շատ վատ է, և այս տեսանկյունից նման ահռելի քանակով, որակական չեմ ասում, քանակով փոփոխություններ պարզապես անթույլատրելի են։ Մանկապատանեկան բառն եք հանել բոլոր մարզադպրոցներից, ֆիտնես ակումբներ եք ուզում սարքեք, մանկապատանեկան բառը միտումնավոր չի այդտեղ նշված, ձեզ հակասելով այստեղ նախագծում մեջբերում եք անում կառավարության 2005 թվականի որոշման նորմերից, մանուկների և պատանիների ֆիզիկական կուլտուրայի սպորտով զբաղվելու չափորոշիչներից, և մեջբերում եք անում, ասում եք մանուկների պատանիների ֆիզիկական կուլտուրայի սպորտով զբաղվելու համար անհրաժեշտ է կարուսների չափերը այսքան լինեն, այնքան լինեն, բայց եթե մանկապատանեկան հանում եք, էլ ինչ եք մանուկների չափով բան անում, չափում սա, հետևաբար կարող է միջև խորձերություն մարդ գա մարզադպրոց, այսինչ մոտեցումը,
սպորտը չիմանալու սա արդյունքը, մանկապատանեկան սպորտը շատ մեծ դեր ունի եւ հիմնավոր դեր ունի ընդհանրապես սպորտում, սպորտի սպորտում մարզիկի կայացման առումով, մանկապատանեկան սպորտը այս ձևով փոփոխելու արդյունքում մենք ջախջախում ենք եւ ընդհանուր սպորտը հետեւաբար ասացի որ տեսլական չկա քաղաքում եւ ես շարունակում եմ պնդել որ դա ամենա կարևոր մասն է թիվ 1 խնդիրն է մեր որը մենք պետքա ունենանք որից պետքա բխեն մնացած փոփոխությունները ես ինքս դեմ եմ քվեարկելու ինչքան էլ որ լավ վերաբերվեմ ձեր անձին կամ ոնց վերաբերվեմ խոսքը գործի մասին է եւ իսկապես այսպիսի փոփոխությունները անելուց առաջ ես ուղղակի խնդրում եմ քննարկենք այդ մարզադպրոցի տնօրենները չեն չգիտեմ գնանք Էջմիածնի մարզադպրոցի տնօրեններից հարցնենք Երևանի մարզադպրոցների մասին այդ կարծիքի են, այս ձևը պետք է լինի, թե չէ։ Ուրիշ մասնագետներ էլ կան, բացի այդ մարզադպրոցներից, ում մենք կանվանենք շահագրգիր կողմեր։ Մենք պետք է խոսանք մասնագետների հետ։ Տարբեր ուղղություններով տենց փոփոխություններ են կանում ցավոտ, հետով զարմանում ենք, ասում ենք ինչի են մեզ քարկոցում, ինչի են վատաբանում, ինչի են ասում վատա-վատա։ Վատ բան ենք անում այս առումով։ Ես խնդրում եմ հետ կանգնենք եւ անձնային ուղակի որոշումից իսկապես անձնային որոշումներով չգնանք առաջ։ Ես գիտեմ ով է նաեւ որոշ փոփոխությունների հեղինակը, բայց մեծ մասամբ պան քաղաքապետ, ես էլ եմ համաձայն, հիմնականում նույն նախագիծն է, որը եկել էր նախորդին, որը երբ որ հանեցինք նախագծից։ Այսինքն համալրվել է ու եկել է այս նախագիծը։ Շնորհակալություն Սերգեյ Գյոզալյան։ Պարոն Գյոզալյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Տեսեք, ես նախորդ անգամ քննարկման ժամանակ ես ասել եմ, հիմա լելի ուզում եմ կրկնեմ։ Ամեն ինչ գալիս է, թե հասկանանք ինչն է նպատակը։ Եթե նպատակը սպորտի զարգացումն է, մասնակցությունն է, արդյունքների բարելավումն է, հաստատ ես նախագիծը դրա հետ ընդհանրապես կապ չունի։ Ապա ինչի՞ համար ենք մենք սա ուզում անենք։ Նպատակը իմաստը ո՞րն է սրա։ Իհարկե սպորտի ոլորտում բազմաթիվ խնդիրներ կան, հնդրահայտ հարցեր կան, օպտիմալացման իրոք մեծ դաշտ կա, բայց ով ասեց, որ հենց այս ուղղությամբ պետք է գնանք, հենց այս ճանապարհով պետք է գնանք։ Նախորդ անգամ, երբ որ ես նախագիծը մտավ, պարոն Անտոնյանը ինձ հարց տվեց, ասեց, Սպարտակ գնացել եք այդ մարզադաշտ, տեսել եք ոնց են պարապում այս կողմ, մենք ոչ չեմ գնացել, այդ ժամանակ չեմ գնացել, բայց խոսացել եմ բոլոր իմ կարծիքը ձևավորելու համար, որպեսզի կարողանամ ես քվեարկությանը հիմնավոր կարողանամ քվեարկեմ, հա, ես բոլոր մարզադպրոցների տնօրենների, մասնագետների, սպորտի նախարարության մասնագետների, մեր բաժնի մասնագետների, քաղաքապետարանի զրուցել եմ, կարծիքներն եմ հարցրել, ու հարցնում եի, այս նախագիծը մտելա, մտնում ավագանունիս, ձեր հետ մեկը խոսացել է, ձեր հետ մեկը խորհրդակցել է, դուք ընդհանրապես սրա մասին տեղյակ եք, ոլորտի մասնագետները, ոլորտի ներկայացուցիչները, ում անմիջապես առնչվում էր այս հարցը, անտեղյակ էին, ընդհանրապես լսել էին, որ հա սենց մի հատ ինչ-որ բան կա, մեկը չէր մոտիկացիա այդ մարդկանց հետ խոսացը, ու ես համոզված եմ, որ հիմա էլ այն վիճակը, հիմա ես էլ եմ կրկնում, եթե մենք գումարներ ենք փորձում խնայենք այս ոլորտից, սրանից լավ տեղ ո՞րն է պետք այդ գումարները ծախսենք, եթե ստեղից ուզում ենք խնայենք, ավելի լավ տեղ ո՞րն է պետք ծախսենք, հա կա հայաստանի ենթադրենք այդ մարզա համալիրը, որը որ ինչպես իմ գործընկերը նշեց, հոյակապ մարզային կառույցը, հա, բայց շատ սպեցիֆիկ նաև, բայց անմխիթար վիճակում, եկեք վերակառուցենք այդ, բերենք բարվոք վիճակի, ստեղծենք ենթանեք, եթե պետք է կենտրոնի մարզադպրոց, հա, մանկապատենական, թող տեղափոխվի այդ տեղ սիրա գործնեությունը, մնացած է մասնագետների հետ էլի սպորտ կգմա նախարարության մասնագետների հետ, ոլորտային մասնագետների հետ մի հատ նորմալ լավ օպտիմալացման հայեցակարգ մշակվի, այդ հայեցակարգի համահունչ նոր ինչ-որ գործողություններ կատարվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Մարկոս Հարությունյան։ Շնորհակալ եմ պարոն քաղաքապետ, ինչպես հարցիս պատասխան չստացա, այդ ընդունում եմ առհամարակ այդ տվյալ ազնվորության կողմից, այնպես էլ չեմ ուզում իրան ընդհանրապես ոչ մի ձև հիշատակեմ, թե ելույթում և թե հարցի տեսքով, դիմում եմ իմ քայլը խմբավության իմ գործընկերներին
Ես կարծում եմ դուք ձեր գործընկերոջ հետ անելիք ունեք, որովհետև մենք 4 տարի շուրջ արդեն ավականու կազմում ենք, նման մոտեցում ոչ մեկից ոչ մեկին չի ցուցաբերել։ Ինչ որնոմա նախագծին, նախագծին էլ եմ արհամարելու, այդ տվյալ ազնվորությանն էլ եմ արհամարելու, և պարզապես բոլորիդ ընդամենը մի խորուրդ։ Երբ որ ինչ-որ մի բան մտածում եք, այնպես չի գնում, ինքներդ ձեզ մոտ հարց տվեք, ինչ եք արել դուք այդ ոլորտի համար, որ այնպես չի գնում։ Եթե այս ասածը չհասկացաք, հետո նիստից հետո կհարցնեք, պատասխանեք։ Շնորհակալություն։ Շատ բարի, շնորհակալություն, Տիկին Խաչատրյան,